Ես իրականում օրենքի նախագիծը շրջանառության դնելուց առաջ ես մեկնաբանությունների բովանդակությունը ամբողջությամբ պատկերացրել եմ եւ անգամ գիտեի թե ինչ տարատեսակով է այդ կոմենտները գրվելու եւ ովքեր են գրելու։ Ես ասեմ, որ ձեր նշած ունևոր, այսինքն 10 միլիոն դրամ ունեցող քաղաքացիները, նրանցից շատ-շատերը այս պահին գտնվում են արտերկրում եւ պատրաստ են վերադառնալ։ Ես ցանկանում եմ նրանց տալ այդ հնարավորությունը, այլապես նրանք այդ քայլին չեն դիմում։ Պատկերացրեք, վերջին 10 տարին կամ վերջին 20 տարին ընտանիքով արտերկրում ապրած քաղաքացին, ով գրեթե հայերեն չի կարողանում խոսել, միևնույն նրան ասում ենք, դու պետք է հայրենասիրությունից ելնելով անպայման գազ եւ 2 տարի ծառայես։ Նա ասում է, որ իմ կյանքը ես կառուցել եմ արտերկրում։ Ես ցանկանում եմ Հայաստան գալ ին որպես турист, օրինակ, կամ ցանկանում եմ գամ իմ ընկերների բարեկամների ուրախ առողջություններին, օրինակ հարսանիքներին, կամ կներեք, կամ դժբախտ առիթներին, օրինակ, հաճախ կան դեպքեր, որ բանակից խուսափած հայրենակիցները մեր ովքեր գտնվում են արտասահմանում, եւ նրանց բարեկամներից մեկի հետ դժբախտ դեպք է պատահում, նրանք չեն կարողանում գալ Հայաստան այդ առողջություններին մասնակցել, որովհետեւ հետապնդվում են։ Սա խմբերից մեկն է։ Այսինքն մենք տալիս ենք նրանց հնարավորություն գալ մեկ ամիս ծառայել, մենք ուզում ենք ֆիքսենք, որ այսօր մենք նրանց տալիս ենք միայն մեկ հնարավորություն, ասում ենք դուք սպասեք, թող ձեր 27 տարին լրանա, նոր կվերադառնաք, կմուծեք 3-6 միլիոն։ Ես առաջարկում նրանց տալ հնարավորություն վերադառնալ 25 տարեկանում, 26 տարեկանում, 24 տարեկանում, վերադառնալ, մուծել 3 անգամ ավելի շատ եւ ծառայել։ Ես ես ասեցի, սկզբից նշեցի, որ Հայաստանի բնակվողներին, Հայաստանը բնակվողներին նույնպես վերաբերվում է, բայց հիմնական թիրախը Սփյուռքի հայրենակիցներն է։ Շատ լավ, ստեղ բնակվող 100 քաղաքացիները նույնպես խուսափում են ծառայությունից շատ հաճախ, մեկնելով Հայաստանից։ Նույն սոցիալական անարթարությունը այստեղ նույնպես ակնհայտ է դառնում, երբ օրինակ երկու համադասարանցիներ, մեկը դպրոցը ավարտելուց հետո գնում է ծառայության, մյուսը, ով ավելի ունևոր ընտանիքից է, մեկնում է Եվրոպա սովորելու կամ Ամերիկա կամ էական չէ որտեղ, եւ չի վերադառնում մինչեւ 27 տարեկանը լրանալը։ Նա լքում է հայրենիքը, իր հետ տանելով իր ֆինանսական միջոցները, հաճախ նաեւ իր ընտանիքի անդամներին, հետո նաեւ իր ընկերներին։ Ես ասում եմ, որ մենք տանք հնարավորություն չլքել Հայաստանի Հանրապետությունը։ Ես համոզված եմ, նրանցից շատերը պատրաստ կլինեն եւ հաջողիկով կծառայեն արագացած ընթացակարգին։ Հաճախ ոչ թե դուք, այլ նախկինում ընդունված էր այդ մասին շատ է գրվում, որ հենց գումար վճարելով ազատվում էին կամ իրենց հարված ծառայության վայրերին դու։ Հիմա ստացվում է օրինական վճար վճարելով ընդհանրապես մեկ ամիս կծառայեն։ Հիմա ստացվում է, որ ես նախատեսում եմ հնարավորություն ծառայել, չխուսափել ծառայությունից եւ չլքել երկիրը կամ լքած լինելու դեպքում վերադառնալ հայրենիք։ Պարսեքսյան վճարում կատարած եւ 10 միլիոն վճարած մարդերի ամբիս ծառայության գրքը պիտի ստանա եւ հիմա դրան պատասխանեք։ Այո, պետք է ստանաս ինգրկուիկ։